Հայոցներ աշխարհից եւ արմյուզի տաղավարի Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy. Գամարջոբա սիրելի հեռուստադիտողներ, Գագի Մարջոս, այո, եթերում է մեր վրացական թողարկումը։ Այս թողարկումը նվիրում ենք Հայաստան այցելած Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլին։ Ողջունում ենք մեր վրացի ընկերներին ու կոչ ենք արում մի հատ մեր գինիներն էլ փորձել, հետո մի հատ քննարկենք ու նավել լավը։ Իսկ առայժմ այս թողարկմանը դիտեք։ Վրաստանի նախագահ ժամանեց Հայաստան։ Մեր հայրենակիցները համատում են մեզ ու վրացիներին։ Հայկական կառավարական պատվիրակության Սոչի մեկնելու գաղտնիքը։ Ով է Գյումրիի քաղաքապետը Հուկասյան Բալասանյան ծաղկային արճակատում։ Եվ այսպես Հայաստանում է Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլին։ Նոր նախագահը առաջին հայցնա Հայաստան, տեսնենք ոնց է սկսում հող խամություն չի անում։ Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլիի առաջին պաշտոնական այցը Հայաստան սկսվեց Տիտեռնակաբերդից։ Շենգենացվել է։ Ես առաջարկում եմ այսօրվա առաջին կենացը լինի մեր Յուրի կենացը։ Քեզ ով համադրեց։ Ինքն է առաջադրում էր։ Գյորգի ջան, ողջ եղեք, առողջ եղեք, միշտ հասնեք ձեր նպատակներին, կանաչ ճանապարհ, մեզանից էլ դե անպակաս։ Գնաց։ Գյորգի Մարգվելաշվիլին հատուկ ընդգծում է Վրաստանի քաղաքական, տնտեսական և մշակութային զարգացման գործում հայ համայնքի դերը։ Ապացույցներից մեկը, իմ պատվիրակության մեջ ազգության փայ քաղաքական գործիչներ, պատգամավորներ կան, ինչը շատ կարևոր հանգամանք է։ Դե ուրեմն մեր հաջորդ կենացը հենց այդ կարևոր հանգամանքին ենք նվիրում, թող մեր հայ համայնքը Վրաստանում ծաղկի, զորանա, Երևանից եկած զբոսաշրջիկներին անվճար կամ գոնե էժանով իրենց տանը տեղավորի, տաքսիում, որ հայ են հանդիպում, թիվ չկրակի, գնաց։ Կարող ես հաղորդման վերջում հարփենք։ Կարող է, բայց նույնիսկ եթե հարփելու ես, պետքա ցույց չտաս, թե չես վրացիները կասեն մենք խմել չգիտենք։ Այս խինկալի դիդեփ արի քաշենք։ Լսեմ, որ Հայաստանում է ծառայել Վրաստանի նախագահը։ Լուր։ Հա։ Լավ է, մոտիկ դեղա դասավորվել։ Ամբողջ Էջմիածինը շունչը պահած կանգնած էր Վազգեն Առաջինի փողոցում, իրենց քաղաք ավելին իրենց շենքեր եկել Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլին։ Այժմ երբ պետության ղեկավարը շատ բան չի փոխել, պարոն Մարգվելաշվիլին կրկին հին ու բարի Գյորգին է։ Դզեց լրիվ մերոնքական մարդ է, պաստորեն, եկավ իր հին տները տեսավ։ Սրամար ուղղակի չեն կարաչխմենք, այ միշտ sense լավ հարևանություն անենք, ասենք եթե մի օր ձեր շաքարը վերջանա, դուք գիտեք, որ ստեղ պրոբլեմ չունեք, դուրը մի թեթև ծեծեք կտանք։ Մեմինդա խազի գաուսվա։ Բազմադարյա բարիդրացիական հայ-վրացական հարաբերությունները շատ կարևոր են մեզ համար։ Այդ հարաբերությունները նաև ամուր հիմք են հայ-վրացական ապագա տնտեսական ու քաղաքական գործակցության համար։ Ու չնայած Հայաստանի ու Վրաստանի քաղաքական արտաքին ուղղությունները տարբեր են, ո՞նց թե տարբեր են։ Այդ բանը պետք չասեիք, բատոնո։ Բայց մի րոպե, իսկականից տարբեր են, ի՞նչ ասեմ։ Հավա ճիշտ է, մենք մաքսային են գնում, իրանք թռնում են մաքսայինից։ Ու չնայած Հայաստանի ու Վրաստանի քաղաքական արտաքին ուղղությունները տարբեր են, դա չի ազդի հայ-վրացական հարաբերությունների վրա։ Լսեցի՞ր ինչ ասեց։ Ինչ։ Չի ազդի հայ-վրացական հարաբերությունների վրա։ Դե ուրեմն ես առաջով մի հատ տուշ դիմբիդավի դամբիդավի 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 Դիմբիդավրի դամբիդավրի դիմբի Իս մեր Խաչատրյանը դուրս եկավ փողոցներ Պարզելու հայ-վրացական հարաբերությունների մտնոլորտ տրամադրությունը դիտեք Մհերի ռեպորտաժը Ավանդական հայ-վրացական մրցակցության։ Դեն որ մենք ավելի հին ենք, մեր գինին ավելի լավն է։ Այդ մրցակցության մասին զրուցեցի պատահական անցորդների հետ։ Մենք հայ ենք, դրա համար մենք լավն ենք, ապերես։ Ոչ մեկն է լավը, չէ, ոչ մեկն է վատը, չէ։ Նույն բանն է։ Հա։ Սա աշխարհի համար հայա բոլորից առավել է, որովհետև քրիստոնեությունը մենք ենք առաջինը պետականություն որպես ընդունել։ Մենք միշտ լավն ենք բոլորից։ Ինչու՞։ Որտեւ հայ ենք։ Բայց իրանք ծով ունեն։ Մենք էլ ջերմուկ ունենք, ցավը տանեմ, կծախենք յոլակետ հանք։ Իսկ որ վրացիները հայ լինեին, իրանք էլ լավը կլնեին։ Հա։ Բայց լավ գինի ունեն իրանք։ Են գինի ի՞նչ կապ, մենք էլ լավ կայնակ ունենք։ Իրանք էլ ծով ունեն։ Մենք էլ
միրքեր ունենք լավ կարգին։ Ցնուց եկած մենք շատ պատմական լավ բաներ կա մեր մշակույթի եւ արվեստի մեջ։ Իրանք չունեն ոչ մի լավ։ Իրենք էլ ունեն, իրենք էլ ունեն, ես համարում եմ, որ մենք ենք լավը։ Ես ու դու։ Ու վերջ։ Իհարկե, ինձ թվում է նրանք ազատամիտ են։ Երևի դրանով է պայմանավորված։ Ոչ մի ժողովուրդ մեկը մյուսի նկատմամբ ոչ մի առավելություն չունի։ Պատահական անցորդների թվում հայտնվեցին նաև ջավախահայեր, ովքեր նույնպես կիսվեցին հայ վրացական կարծիքներով։ Վինո խարոշեր ունիք։ Ավելի հայրենասեր են։ Իրարը քիչ քեցեն հայրենպես։ Հայրը շատ են իրար քցում։ Հայրը որ իրար շատ քիչ քեցեն, ավելի ճիշտ կլինի։ Ու խորտ մեր հայրի մի քիչ ավելի հայրենասեր լինեն ու իրար քիչ շատ բادرջ կայնեն, էլի։ Հյուրասիրությունը խոսքին։ Իրանք ավելի հյուրասեր են։ Երևի հա։ Իսկ ինչ են այս ամենի մասին մտածում հենց վրացիները, որոնցից մեկը Ռոբա Պատարայան աշխատում է Արմնյուզում որպես մոնտաժող։ Ռոբերյան, ինչ է հայ վրացական այդ մրցակցությունը առաջացել, այ ինչ ունենք կիսելու, հարևան ժողովուրդներ ենք, նույն պատմություն ունենք համարը, ինչ են միշտ վիճում, ովնա լավ, ովա վատ, այդ հայ վրացական այդ վեճերի վերջը երբ է գալու։ Ջան, ես չգիտեմ, ես մեգրել եմ, գնացեք դուք ձեր մեջ գցեք բռնեք։ Ой, նայ, էլի քթի մազություն է սա, մենք վրացական քթի մազություն, ի՞նչ նշանակում, ես մեգրել եմ, ի՞նչ տարբերություն մեգրել, սվան, չգիտեմ, աբխասցի, ի՞նչ տարբերություն ասա, նույն վրացիներն եք, էլի։ Մեր վրացին ու մեգրելը տարբեր են։ Տեսել ես որ հայերը իրար մեջ բաժանումներ անեն, չգիտեմ, Երևանցի, Գյումրեցի, չգիտեմ, բոլորըս հայ են, իսկ դու մեգրել, չգիտեմ, վրանցի, Թիֆլիսցի, չի կարելի, ամոթ է, ամոթ։ Ադերագին դա է բիջո է։ Արմնյուզում վրացական համայնքի ներկայացուցիչներից է նաև այս երիտասարդը։ Այո, Սերգեյը 25%-ով վրացի է։ Ես չգիտեմ ինչքանով հասարակություն պատրաստ այս ընդունել այդպեսին, ինչպեսին ես կամ։ Իսկ երբ ես զգում քո մեջ վրացական արյունի արտնացումը, հա, ինչ պետքա լինի, որ վրացական արյունը ցենց ասի Իրանը։ Ինքալի։ Ոու, ոու, ոու։ Վայ, կներես։ Այդ դա ուղղակի քիչ ագրեսիվ բան սվանեթը արտնացավ մեջ ես երևի։ Իրականում տարբերություն չկա ժողովուրդ հայ թե վրացի, կարևորը մարդը սմարթ լինի, չնայած մեր կոնյակը հաստատ ավելի լավն է։ Այսօր մեզ նամակ է գրել Խաչիկ Գևորքյանը Ամասիա համայնքից։ Խաչիկը հարցնում է. ինչու՞ չեք անդրադառնում Գյումրվա Վաշտան Ղուկասյանի ու Բալասյանի ծաղկային պայքարին։ Անդրադառնանք, Խաչիկ ջան, ի՞նչ է չանդրադառնանք։ Օրս տեղի ունեցավ Զորավար Անդրանիկի ծննդյանը, օքեյ, ասենք արարողությունը։ Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասյանը որոշեց ծաղկե պսակ դնել Զորավարի հուշարձանին։ Ու ի՞նչ տեսնի այնտեղ։ Գյումրեցիներից Պանորամայի ԵՄ-ին պատմեցին, որ երբ Գյումրիի ներկայիս քաղաքապետ Սամվել Բալասանյանը ծաղկե պսակ է ուղարկել Զորավարի հուշարձանին դնելու, այնտեղ արդեն մի ծաղկե պսակ եղել է, վրան գրված Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանից։ Ինքը դեռ չի մերվել այն մտքի հետ, որ իր քաղաքապետ չի։ Ավելին, Վարդան Ղուկասյանը նաև մեկ-մեկ քաղաքին վերաբերող հրամաններ արձակում տանը։ Ամիսը մեկ Գյումրին էլ պայմանագիր է ստորագրում ինչ որ քաղաքի հետ քույր քաղաք դառնալու մասին, իսկ այս դրվագը անհետևանք չմնաց։ Դեպքի մասին պատմողը նկատել է, որ մի քանի ժամ անց Jeep Magnish-ի սև գույնի մեքենայով մի քանի երիտասարդներ եկել եւ հեռացրել են Վարդան Ղուկասյանի անունից դրված ծաղկե պսակը։ Իսկ այդ ընթացքում Վարդան Ղուկասյանը զբոսաշրջիկներին ակտիվորեն բաժանում էր իր այցեքարտերը, որտեղ գրված էր Գյումրի քաղաքապետ։ Դե բայց հետո այդ նույն սև Jeep-ը նաեւ մոտենում էր այդ զբոսաշրջիկներին ու փոխարինում այցեքարտերը Բալասանյան գրված քարտերով։ Բայց ախր ընդամենը 2 տարի առաջ նա ասում էր. Ես ճիշտ ասած հոգեպես հիմա չեմ ուզում պետական կառույցում աշխատելու։ Բայց ինչու՞, ո՞ն պատժենք, ասեք։ Որովհետև ոչ թե աշխատանքն է ինձ, այսպես ծանր, աշխատանքը ինձ համար շատ հեշտ է, ուղղակի ձեր կառույցների այս ձեր լրատվության դավը, խարդավանքները ինձ ավելի այսպես հիասթափեցրեց։ Զլմներ ջան, գոհեք, դավա խեղճ արեցիք խեղճ մարդուն։ Նույնիսկ ինչ որտեղ դավա դիտ։ Այդ խոսքերից ընդհանրապես մի քանի ժամ առաջ Վարդան Ղուկասյանը դեռ այդքան վճռական էր։ Ոնց որ եղել եմ ողորմած, բարեգործ, իմ ժողովրդի կողքին կանգնած, թասիբը քաշող, նույնը լինելու եմ սրանից հետո։ Ես չեմ կարա ասենց, ես ուղղակի չեմ կարա։ Դիմացի Սերգեյ ջան, Վարդան Ղուկասյանը ուշուշ է գալիս, բայց ոչ ուշացած։ Ուզում ես մի հատ էս խինկալիս քաշի։ Բեր։ Yeah.
Հյուսիսային ուղությամբ այս շաբաթ զգալի զարգացումներ են եղել։ Մեր պատվիրակությունը գնացել էր Սոչի խաղերի փակմանը։ Հա, բայց ինչու, ինչ կապ ունի դա հարաբերությունների հետ։ Դե մերոնք գիտեն, որ սենց դեպքերում ռուս գործընկերները լավ քեֆ են անում ու արդյունքում լավ քեֆ արած ինչ որ սենց բաներ են անում։ Հայաստանի եւ Ռուսաստանի վարչապետերի գլխավոր պայմանավորվածությունը դրամա շնորհն է։ Ասում եմ, Մեդվեդևի քեֆը մի քիչ լավ ալնում, աչ ու ձախ գրանտեր է տալիս։ Բայց նոր տարուն էլ պետք է գնան ուրեմն։ Ռուսաստանը դրամաշնորներ կտրամադրի Հայաստանին։ Անհրաժեշտ են նաև գրանտային միջոցներ, որոնք տրամադրվելու են ենթակառուցվածքների ձևավորմանը, միասնական տվյալների բազայի ստեղծմանը։ Իսկ բանը նորմալ փող են գոնե տալիս։ Հա, ի՞նչ կարգի գրանտ է։ Կողմերը փակագծերը դեռ չեն բացում, թե որքան դրամաշնոր է նախատեսվում տրամադրել Հայաստանին։ Կարող է։ Սպասի, սպասի։ Տիգրան Սարգսյանը նշեց, որ բանակցություններից հետո կներկայացնեն գումարները եւ աշխատանքի ցավալները։ Իսկ մենք մեր տնային աշխատանք արել ենք երթուղային քարտեզը։ Այո։ Հայաստանի փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանը հայտնեց, որ Հայաստանը կատարել է Մաքսային միությանը անդամակցելու ճանապարհային քարտեզի ուղիղ կեսը։ Հա, դե սպասում են երևի մյուս կեսն էլ անենք։ Աշկից օյաղացել են ինչ-որ բայ։ Իսկ բացի այդ գրանտերից ելի լավ բաներ են խոստանում։ Այո, Երևանը ժամանել Գազպրոմի նախագահ Ալեքսեյ Միլերը։ Գեներալնույս սխեմա գազաստաբժենի։ Մենք նախատեսում ենք գազամատակարարման եւ գազաֆիկացման գլխավոր սխեմաները ներկայացնել կառավարության հաստատման։ Այդ փաստաթղթի նպատակն է բարձրացնել գազամատակարարման անվտանգությունը եւ հուսալիությունը։ Մենք հասկանում ենք, որքան կարեւոր է գազի դերը Հայաստանի տնտեսության մեջ։ Ես դա միշտ գիտեի, իսկ Նարեկ ասում էր, որ չեք հասկանում։ Ես թափ չէի։ Ռուսական գազը Հայաստան հասնում է նույն գնով, որով այն վաճառվում է ռուսական շուկայում, եւ ստացվում է, որ Գազպրոմը ամենացածր գնով է Հայաստանին գազ մատակարարում։ Ընկեր Միլեր, ընկեր Միլեր, մայր գործարանը իհարկե իժանա տալիս, բայց հենց մտնում է այդ գազը ստեղի դուստեր գործարանային խողովակ, լրիվ ուրիշ դեմքով է տեղից դուրս գալի։ Հա, լրիվ ճակտված գինա դառնում։ Բայց Միլերը լավ լուր ուներ բիզնեսի համար։ Առաջիկա 5 տարվա համար գազի գինը կանխատեսել է Հայաստանի համար։ Սա նշանակում է, որ հայկական ընկերությունները կարող են մշակել իրենց բիզնես նախագծերը եւ ավելացնել արտադրությունը կանխատեսելի գազի գնով։ Այ հիմա ասես, որ ասեցիք, համ դրամատրությունս բարձրացավ, համ եղանակը մի տեսակ լավացավ։ Գիտես, բայց եթե նայենք ոնց որ դեկտեմբերի վճարած գազի չեկերին։ Լավ, էլի, խնդրում եմ, արի պահի վայելենք մի տեսակ բան չանենք, էլի։ Պահի կենաց, ժողովուրդ, պահի կենաց։ Այսօրվա սոցիալական գովազդը հույժ կարևոր է, այս միտքը մեզ տվել է մեր հերոստատիտոներից մեկը։ Ինը հոյակապ նախաձեռնությունն է, որ դուք սկսել եք ուղարկել սոցգովազդների մտքեր։ Գրեք մեր Facebook-յան էջին։ Սերգեյ, կարևոր թեմա է, այնց որ արի վերադառնանք, հա։ Հուսով ենք այս իրավիճակը ապագայում կշտկվի։ Շատ հաճախ մենք մասնակցում ենք տարատեսակ հավաքույտների. ծնունդ, հարսանիք, բանակի քեֆ, կնունք, ինչու ոչ Ամերիկայի վիզա ստանալու քեֆ։ Ինչ որ պահի անպայման միանում է երաժշտություն ու մարդիկ սկսում են պարել։ Ով որ ուզում է պարի, գնում է ու լավ տժցնում է, ով որ չի ուզում, մնում է սեղանի մոտ նստած, խորովածին դեմ առ դեմ։ Սակայն պարողների մեջ լինում է 1-2 հոգի, ում ներաշխարը ուղակի փշրվում է նրանից, որ դուք չեք պարում։ Ինքը ուղղակի սենց իր տեղը չի գցնում։ Իր ամբողջ կյանքը խորտակվում է, եթե դուք չեք միանում պարելուն։ Օվա! Ապրեն բարողները! Ապրեն սարի բարը։ Արի, հետո փոփես։ Այն մարդ կտելը որն է, արի, արի միացի, քայլես։ Ինչ ես պարում, ընդեր, արի մի համաչի։ Բարողներ, արի, արի, ի՞նչ է եղել։ Համար ջայլ տղա է, սարի բարի, յո։ Հասկացեք, այդ մարդը չի ուզում պարել։ Կամ գուցե ոդքը ցավում, կամ գուցե շատ է բթվել, կամ գուցե հենց այդ պահին չի ուզում բարի, բայց մի 15 րոպեից միանալու էր, կամ գուցե շատ հիմար տեսք ունի բարելուց։ Բայց հիմնականում ուղղակի ուզում է նստած վայելի երեկոն։ Ախպերս շատ պետք է ասենք, ընկեր, հետ բարի։ Ասենք մեր այդ բարը զապատլո մոմենտ, հա։ Ասենք ապե, որ մենք ելե պարում ենք, մեզից լավ տղա չնես, էլի որ չես պարեմ։ Հարգելի հայրենակիցներ, եթե ուզում եք պարել, պարեք, բայց պետք չի բռնանալ չպարողներին։ Յուրաքանչյուր հային տանք պարային ինքնորոշման իրավունք 21-րդ դարն է վերջի վերջո։ Արա ախպեր, հլարի դուրս գանք, տանեք էլ ի՞նչ մոմենտա չպարել էդ, հա։ Ուժը ուրդ ես մնում դու ապե, լարի։ Իսկ այսօրվա մեր հյուրն է իր խոսքերով ամենաարտասովոր վրացին Գիգա Օջախուրաշվիլին, բարև ձեզ։ Սերգո, բարև։ Հաղորդումից առաջ դուք ասեք, որ ամենաարտասովոր վրացին եք, ինչպես է դա դրսևորվում։
Ես ամենարտասովոր վրացին եմ, Սերգո ջան, որովհետև միակ վրացին եմ, որ ընդունում է, որ հայերը վրացիներին բոլոր հարցերով գերազանցում են։ Ո՞նց թե։ Հա, հա, գիտեմ, հավատը սկզբից կարող է չգա, բայց դա տենց է։ Օրինակ, օրինակ Երևանը, չէ՞, որ Երևանը որ քայլում է, ախր մեր Թբիլիսիից 100 անգամ լավն է։ Թբիլիսիում ի՞նչ կա, ասենք մի հատ Ռուստավելի կա իր հավլաբար, ու վերջ, վերջ։ Իսկ Երևանում Սիրուն փողոցներ, Մաշտոցի փողոցան, Աբովյանը, Կոմիտասը, Յան Ռայնիսի փողոցը նույնիսկ, այո, Քանաքեր Զեյթուն համայնքը ուրի իր ժմայք ու չքնաղ գանձա։ Բայց վրացիները սովորաբար գիտեմ ինչ ես ասելու, հա, վրացիները սովորաբար ասում են, որ ավելի լավն են, բայց ձեր կոնյակը ու մեր կոնյակը խմել ես, չէ՞, պարզ չի, որ ձերը ավելի լավն է, հետո գինին, անկեղծ ասած, այդ ասում ենք տենց շատ լավն է, չէ՞, մեր գինին է, չէ՞, ոնց է։ Խմելու բան չի, իրականում ձեր գինին շատ ավելի լավ գինի է, ուղղակի մենք լավ PR ենք անում։ Բայց իրենց Խաչապուրին փողոցում, որ վաճառում են, ավելի համովն է, ես էլ Թբիլիսիում չեմ կարում Խաչապուրի, ես Խինկալին, ախր վստահ եմ, ներողություն, վստահ եմ, որ մամայիս Խինկալից 100 անգամ լավն է, մի ոպա։ Հազար անգամ լավն է։ Իսկ վրացները միշտ չեն հերքում, որ Մեսրոպ Մաշտոցն է հորինել իրենց Այբուբենը։ Գիտեմ, հերքում են, հա, բայց հոգու խորքում ամեն վրացի ու գիտի, որ այդ հայտնի լեգենդը իրականություն ա եղել, երբ որ Մեսրոպ Մաշտոցը սպագետին թափել ա ու դառնալա վրացական Այբուբենը։ Ամեն անգամ, որ սպագետի ես թափում, իսկականից շատ նման ա վրացական Այբուբեն ու տենց լիքը բաներ կա, դու գիտեիր, որ Թագուի Թամարան ու ձեր Զաքարե Զաքարյանը միասին իր հետ։ Լուրջ եք ասում։ Ես շատ տպարված եմ, որ դուք ընդունում եք, որ հայերը ավելի լավն են, բայց վրացները միշտ չեն մեղադրում հայերին, որ մենք բոլորին ասում ենք, որ իրանք հայ են, բոլոր հայտնի մարդիկ։ Է որ հայ են, ասենք հայ չի, իհարկե պարզա, որ բոլորն էլ հայ են, Շոտա Ռուստավելից սկսած մինչև Սաակաշվիլի բոլորն էլ հայ են։ Շոտա Ռուստավելի, Աշոտ Ռուստամյան, ու տենց լիքը հայ կա, Նոդար Դումբաձեն, Սարաջիշվիլին, Վախտան Կիկաբիձեն, չգիտեմ, ով ասես Ստալինը։ Ստալինը կարամնա վրացի։ Ոնց ասես, Սերգո ջան, դու ոնց ասես, ուղղակի իմացի, որ իրոք տիեզերքը հայերի շուրջ է պտտվում, մենք էլ կողքից նայում ենք, ձեր համար ուրախանում ենք։ Մերսի, մերսի Գիգա ջան, որ վերջապես ընդունեցիր, որ բոլոր հայտնի մարդիկ հայ են, մեր հյուրներ Գիգա Օջախուրաշվիլին, իմ ամենասիրված վրացին։ Մետ կարեմ գրկեմ քեզ։ Դիտի հարցա, բա, իհարկե։ Մետ ուզում ես մի հատ այնտեղ ձեռով արա։ Հա, ինչի համար։ Էջ, այդ տենց վրացական ավանդույթ է։ Ես շատ տպարված եմ, որ դուք ընդունում եք, որ հայերը ավելի լավ են։ Վերջապես ընդունեցի, որ բոլոր հայտի մարդիկ հայ են։ Էջ, այդ տենց։ Այսքան էր մեր վրացական Արմ Կոմեդին։ Վերջում դիտեք վիդեո բոցը իր սելֆիներով։ Սելֆին որն այն, որ ինքդ քեզ չխկցնում ես, հա։ Այ այդ կցում են ինտերնետ։ Մի տեսակ ռազմավարական չի ինչում սելֆի։ Ինքնաչխք։ Լավ։ Սուլուկյանի, ա Ցուկյանի, դա դու ա։ Արա, Կիվատոն։ Սերգեյ Կոսմոսախսնելի, հո։ Արա, Սերգեյ Կոսմոսախսնելի, արա, ասա։ Կայ, Գալագզելո, Ղարիբաշվիլի, 3։ Կիվատոն, Մոսուլ։ Ա, սուրպրիզ մեռնեո, Բապիպիա, 4։ Ooh, that shark babe has such teeth, dear. And it shows them a pearly white. Just a jackknife. Where's all of my kid, the baby? And he keeps them out of sight. Do you know where that shark bites? Դու գիտես, որ Վրաստանի վարչապետը Քոթայա։ Ոնց 82 թիվ, հա՞։ Հա, այսա նկարը չես տեսել, այ։ Բայ Իրակլին, մեր դասայինս էր, գիտես ինչքան են կյանքը ուտում, ու շատ լավն էր, հետևս էր նստում։ Հա, իսկ դու միջև հիմա մեմունություն ես տեղանում, մարդը արդեն վարչապետ է, բա դու ինչ ես անում։ Տուտուց Իրակլի, գամարջոբա, Իրակլի։